եք այսօր հայ դարել։ Առավոտից հա՞ չեք աշխատում։ Առավոտից հենց աշխատանքային ժամը սկսվել է, մենք չենք աշխատել, քանի որ մեր տնօրենի ազատման դիմումը տվել է, պատճառաբանելով այն, որ դիմումը նշված է, պատճառաբանելով այն, որ տնօրենը իրավունք չունի աշխատել երկու տեղ, այնինչ ամսի երկուսից տնօրենը ազատված է եղել հիմնական աշխատանքից։ Այսօր նաև երկրորդ աշխատանքից ազատված է եղել։ Ահա, երկրորդ աշխատանքը մենեջեր է, չէ՞, աշխատում, ինքը ներկայացրեց, ժամանակավոր նաև պաշտոնակատար են, հա, ձեզ այսօր ներկայացրել։ Ներկայացրել են մի անձնավորության, որին ես ինքը շատ լավ ճանաչում եմ, քանի որ բացված օրվանից աշխատում եմ պատկերասրահում, շատ սիրում, շատ հարգում եմ տվյալ անձնավորությանը, նրա դեմ ամբողջ աշխատակազմը ոչ մի խնդիր չունի, սակայն աշխատակազմի պահանջն է լսել մեր ձայնը, մենք պահանջում ենք, որպիսի չազատել մեր տնօրենին անհիմն պատճառներով, այնինչ տնօրենին ազատում են այն պատճառով, որ երկու տեղ է աշխատում, և այդ սկզբունքներով, նույն սկզբունքներով մեկ այլ ազնվորության ներկայացնում են մեզ նոր տնօրեն։ Անժամ կետը ձեր գործադուլը, որտեղ էստեղ գրել եք պատկերասրահ անժամ կետ չի աշխատում։ Անժամ կետ չի աշխատում, քանի որ աշխատակազմը պահանջում է հաշվի նստել կոլեկտիվի կարծիքի հետ։ Քաղաքային իշխանություններից որևէ մեկը արձագանքել է, եկել է։ Ոչ, չեն եկել, եթե քաղաքապետարանը, մեր հարգելի պարոն քաղաքապետը հաշվի նստեր աշխատակազմի կարծիքի հետ, բնականաբար այս խնդիրը այսքան աղմուկ չէր բարձրանա, այս խնդիրը այսպես չէր լինի, այնինչ եղել է, թեթև աշխատանքային խնդրից է սկսվել, և այդ հարցը կարող էր կոլեկտիվի ներսում վերջանալ և հանգիստ անցնել գնալ, չխատարվել ոչ պատկերասրահի աշխատանքը, ոչ աշխատակազմի անդորը, ինչպես նաև շատ շատերը, որոնք կանգնած են պատկերասրահի վերջում։ Ձեր անազգանը։ Կարծիքի հետ Կարդասարյան։ Ոչ, շնորհակալություն։ Ինչ կասեք, այսօր անժամկետ գործադուլ եք հայտարարել, ձեր պահանջը։ Մեր պահանջը մեկն է, ընդամենը արդարություն, ըստիս արդարություն, և այս ամեն ինչի հանգուցալությունը ճիշտ ձևով լինի, ու քանի որ մենք կոլեկտիվ ենք ու անձնակազմ, ուզում ենք, որ մեր ցայնն էլ բարձրացնենք, և մեր կարծիքի հետ, ոնց կոլեգաս ասաց, հաշվի նստեն։ Վերջի վերջում մենք ենք այս պատկերասրահի աշխատակիցները, շատ ներդրում ենք ունեցել այդ պատկերասրահի զարգացման համար, և դրա համար ցավում ենք, որ այս օրը այս իրավիճակն է ստեղծվել, քանի որ նաև պատկերասրահի անունը բավականին շոշափեց այս բնակավարում։ Դա մի քիչ անընդունել էր, բայց ուրիշ տարբերակ չունեինք։ Ձեր պահանջը տնօրենին չազատելն է աշխատանքից։ Միանշանակ, այո, տնօրենի հետ մենք կոլեկտիվով ուզում ենք շարունակել մեր աշխատանքը և մեր ծրագրերը։ Նոր ժամանակավոր պաշտոնակատարին են, չէ՞, այսօր ներկայացրել։ Այո, այսօր ներկայացրել։ Ո՞վ է ներկայացրել։ Քաղաքային իշխանությունն է։ Քաղաքային իշխանությունը, այո, այսօր ներկայացրել է ժամանակավոր պաշտոնակատարին, ասեմ, որ ճանաչում եմ, նորից կգտնեմ, որ հարկում եմ նրան շատ, անձնավորված ոչինչ չունեմ նրա նկատմամբ, բայց այս պարագայում մենք ուզում ենք, որ մեր տնօրենի հետ շարունակենք մեր աշխատանքը։